Չորսշաբաթյան լարված աշխատանքից հետո հայակվեն ամփոփեց առաջին արդյունքները։ Նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը աջակիցներին հայտնեց, որ հայակվեն անսովոր գործընթաց էր այն իմաստով, որ միաժամանակ իրականացվում էր և քարոզարշավ, և ստորագրահավաք։ Ոնց որ զուգահեռ համ քաղաքական աշխատանքի ընդառնում, համ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ֆունկցիան էին իրականացնում, որտեղ սովորական ընտրությունների ժամանակ իրանք են, չէ՞, կազմակերպում քվեարկության գործընթացը։ Անդորում մի օր, իսկ մենք դեֆակտո մասնապես Գյումրիում, ուրիշ տեղերում մի քիչ ավելի կարճ, բայց Երևանում, Գյումրիում և Վանաձորում, որտեղ առաջինն է սկսել, չորսը շաբաթ ունեցել ենք ամենօրյա ընտրական գործընթաց։ Ավելի քան 50,000 քաղաքացիների աջակցությունն արդեն կա հավաստագրերի տեսքով։ Հաջորդ շաբաթը Չալաբյանի ստորագրահավաքը կշարունակվի ավելի բուռն ընթացքով։ Հայաստանում համարյա տեղ չի մնացել, որտեղ չկա բավարարվածք, որ հիմա նայում ես, երեկոները գալիս է, ասենք գյուղ Շատին, գյուղ Աղավնաձոր, գյուղ Վարագավան, արդեն հենց այնքան է տարածվել, որ ուղղակի տարածվածությունն է, էլի մեծ հոսքապահվում։ Գործադրել են իրազեկման բոլոր հնարավոր միջոցները և քաղաքացիների շրջանում պատշաճ քարոշչական աշխատանքներ տարել։ Շատ բնակավայրերում մասնակցության ցուցանիշը բարձր է։ Ավետիք Չալաբյանը ոգևորիչ է համարում նաև Գյումրիում գրանցված արդյունքները։ Հիմա եթե հաշվի առնենք, որ Երևանում 10 անգամ ավելի շատ բնակիչ է ապրում, առնվազն կանցնի Գյումրում, ստացվում է, որ Գյումրիում քաղաքացիների մասնակցության գործակիցը ոչ ռադիկալ է արդեն, բայց ավելի բարձր կանցնի Երևանը, որը ինքնին ոգևորիչ արդյունք է։ Ձևավորվեց կորիզ, ձևավորվեց այն ծանրության ուժը, որը հնարավորություն է տալու, որպիսի ապագայում գործընթացների, պրոցեսների խմորման համար մեկնակետ հանդիսանան և ինչ-որ չափով նաև սուբյեկտի ձևավորման համար հիմք հանդիսանան։ Հաջորդ քայլով ըստ համակարգողի պետք է նախագիծը մտցնել ազգային ժողով և ստիպել, որ այն օրենք դառնա։ Հայակվեն առաջարկում է 10-ից 15 տարով ազատազրկել Հայաստանի անունից հանդես եկող պետական պաշտոնյաներին, ովքեր կկատարեն Արցախն այլ պետության մաս ճանաչող և հայոց ցեղասպանության նշանակությունը նսեմացնող ցանկացած գործողություն։ Հիմա ինձ բոլորը ասում են, հապես ընդ քփն դեմ ակվերկել, ասում են, ինչ գիտեք որ դեմ ակվերկել։ Նիկոլ Փաշինյանը այս շաբաթ խոսեց, իրան այդ հարցը տվեցին ասուլիսին, ինքը խուսափողական պատասխան տվեց, չասես չէ, կարող ասել դա բանա եւ այլն, ինչի՞ խուսափողական պատասխան տալ, որտեղ ինքն էլ է հասկանում, որ սիտուացիայից կախված սա կարող է նաեւ իր համար օգտակար լինի։ Նա փոքր է համարում հավանականությունը, որ իրադարձությունները հիշյալ կերպ կզարգանան, բայց չի էլ բացառում, որ ԿՊ-ական պատգամավորների մեջ գտնվեն անձինք, ովքեր քվեարկեն ոչ Նիկոլ Փաշինյանի ցուցումով։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ մի քանի տեղ զարմանալի դեպք եղել։ Օրինակ 1990 թվականին կոմունիստները ունենալով շատ բարակ մեծամասնություն չկարողացան Վլադիմիր Մովսիսյանին ընտրեն գերագույն խորհրդի նախագահ, ի վերջո 8 կոմունիստ Վաղամերիկ Վիգեն Խաչատրյանի գլխավորությամբ անցան ՀՀՇ-ի կողմը ու ընտրվեց Լևոն Տեր-Պետրոսյան, բայց այդպես եղավ։ Հայակվեի նախաձեռնող խմբի անդամները նաև սոցիալական հարցումներ են կատարել Երևանում ու պարզել, որ քաղաքացիների կեսը աջակցում է նախագծին, բայց տարբեր պատճառներով մարդիկ չեն կարողացել մասնակցել ստորագրահավաքին, իսկ ստորագրությունները նախաձեռնողներին լեգիտիմ մանդատ են տալիս հետագա աշխատանքները շարունակելու համար։ Ինքը պարզ օրենքի նախագիծ չի, ինքը այսինքն ռազմիկա է շատ լուրջ, որ եթե դու ընտրում ես, դու կամ ընտրում ես պայքարը, կամ ընտրում ես համակերպելը, հենց դրանով է հայկը։ Ու այն, որ անդիմադի սպեկտրի տարբեր ուժեր աջակցեցին, իսկ իշխանությունը կատաղի դիմադրություն, ցույց տվեց կատաղի դիմադրություն, որոշակի բան ասում արդեն։ Հայաստանում ի դեպ սա ուղիղ ժողովրդավարության առաջին դեպքն է, ասում է Չալաբյանը և բերում միջազգային փորձը։ Դանիայում, օրինակ, քաղաքացիական նախաձեռնությամբ 100-ից ավելի գործընթացներ են սկսվել և մեծ մասը վերածվել է օրենքների։